Թող որ այս նոր տարում չլինեն այլևս լքված եւ անտեսված երեխաներ։ Երանի թե յուրաքանչյուր երեխա ապրի իր ընտանիքում, վայելի իր ծնողի ջերմությունը, սերը, ունենա անհոգ առողջ եւ երջանիկ մանկություն։ Եվ թող որ երկնային Տերը տա յուրաքանչյուրիս հնարավորություն, հետո նաեւ ցանկություն բարի գործանելու։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։Thank you.
Ողջույն մեզ շատ հարազատ եւ սիրելի ներկաներ։ Ջեր մորեն։ Եվ մեծ ուրախությամբ ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ ասում. Բարով եք եկել։ Ամենալուսավոր, ամենաազնիվ եւ ամենադրական նախագծի Ամանորյան նկարահանմանը։ Հարգարժան պարոն Ծառուկյան, մեծ արգոտ տիկին Ծառուկյան, հոգատար եւ սրտացավ հարային դեմքեր մեր հյուրեր եւ իհարկե դիեզերքի այս մեր փոքրիկ մոլորակի ամենայուրահատուկ երեխաներ։ Այո, այո, եւ հենց այս յուրահատուկ երեխաների շնորհիվ էլ մեզնից յուրաքանչյուրը դարձավ երազանք իրականացնող։ Ամեն մեկս ունեցանք հնարավորություն դիմացինի երջանկացնելու եւ Աստծո օրհնությունը վաստակելու։ Եվ այսօր հրավիրել ենք ձեզ այստեղ մեկ հարկի տակ, որպեսի ճանապարհենք այն տարին, որը ծանոթացրեց թե մեզ, թե ձեզ այս հրաշք երեխաների հետ։ Եկեք փառաբանենք Աստծուն, գողություն տանք, շնորհակալություն հայտնենք այն բացառիկ
հանդիպումների համար որտեղ ունեցա, որտեվ ամեն մեկս, երբ վերադառնում ենք ես կամին նկարահանումից, մեզ հետ բերում էին խաղաղություն, խնդություն, կենսուրախություն։ Եվ ձեր թույլտվությամբ եկեք օրհնենք ամանորյա մեր սեղանները և մաղթենք մեկս մյուսին բարի ախորժակ։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինքս եւ երկրի, ասաց մեր անապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ բարտիս մեր, որպես եւ մեկ թող մերոց բարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, հոգեոր օրհնությամբ օրհնեցի ամանորյա սեղանս սեղանակիցն, անվան փոր եւ որդու եւ հոգուն սրբո, ճաշակեսու խաղաղությամբ սկերակուրս, որ պարգևյալը մեզի տեառն է, օրհնյալ Տերի պարգևս յուր, ամեն, բարի ախորժակ։ Հաճախ մեր հանրային դեմքերը, մեր հյուրերը խոստովանում են, որ պարզապես բարեր չեն գտնում, անհնար է բարերով արտահայտել այն զգացումներն ու ապրումները, որ իրենք ունենում են ես կամ հաղորդաշարի ժամանակ։ Այո, եւ մենք շատ լավ հիշում ենք ձեզնից յուրաքանչյուրի ասված խոսքերը։ Իդեպ գիտեք, դրանք շատ նման են իրար։ Դե օրինակ, սա իմ կյանքի ամենատպավորիչ օրն էր, այսպիսի օր երբևէ չէի ունեցել, ես նրան երբեք չեմ մոռանա, նա ինձ երբեք չի մոռանա, մենք էլի կհանդիպենք, մի խոսքով, եւ այս ամենի արդյունքում ունենում ենք անսպասելի հանդիպում, որը համոզված եմ փոխեց ոչ միայն այս փոքրիկների կյանքը, այլ նաեւ, ինչու՞ չէ, ձերը։ Եվ ոչ մի հանդիպում հենց այնպես չի լինում, սովորական չի լինում, գուցե այդ արտասովոր, այդ արտակար, կան սպասելի հանդիպումներն են, որ հեղաշրջում է մեր ներաշխարը, ուշադրություն էկրանին։ Դու ընտրված ես և այսօր քո երազանքների իրականացման օրն է, վայ։ Ես կարծում եմ դու լավ երկեսիր, Անուշիկը, շնորհակալ ենք։ Ես ցավը տալեմ, այսօր գիտես, չէ՞, դու ես հաղթել։ Այսօր քո երազանքների իրականացման օրն է, չէ՞։ Կարող եմ մի բան հարցնել։ Դու լսում էիր ինձ այնը, բարև, բայց ինչու՞ չէիր մոտենում։ Ես հատուկ քեզ համար եմ խոսում։ Ուրիշա։ Ուրիշա։ Չէ, ես եմ, բարև։ Բարև։ Ոխ չալին։ Հիմա հավատում ես, որ ես եմ, հա։ Դացել մասը չկա։ Մենք բայց չոտքի սա ու շատ քսի ես ինձի թե արում։ Ավելի շատ։ Ինձի թե արում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արթուրը Առաքելյան, այս դասանում ասողորմ, հա։
մենք նամակ ունենք իրանից։ Նամակ եք ստացել։ Նարեկ, Մովսես, Հովանես, բարև տղեք ջան, ո՞նց եք։ Ես գիտեք ով եմ, ես այն տղեն եմ, ում բախտը շատ ավիճակը, որ ընտրել եք ինձ, ես Արկածին եմ, ու եկել եմ հատուկ Մոսկվայից, որ մենք իրար հետ հանդիպենք ու դառնանք ջեր ընկերներ։ Ու գիտեք հիմա ես ուր եմ, ես ձեր հետևի նստարանում նստած ձեզ եմ, պտտվեք, որ մենք իրար տենանք ու դառնանք ջեր ընկերներ։ Կպտվեք, ո՞նց եք տղեք։ Գիտեք, որ ես էլ էի երազանք պայը, որ ձեր հետ հանդիպե։ Ես իմ որոշումն ունեմ և այսօր ես ընտրում եմ Թամարային, ուզում եմ ամբողջ օրը այսօր քեզ հետ անցկացնել։ Դու հրաշ փոքրիկ ես։ Ներեցեք 70 համարը գնում ես տեղից։ Իսկ ով ասաց, որ դու չես ընտրվել, հիմա մենք ուզում ենք շնորհվել ես, ասենք ինձ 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 Հոգրիկ Աննա, գեղեցկուհի, քնքուշ Աննա, եթե դու ուզում ես ու երազանքը ծանկությունըդ բարի է, լավ է, դա անպայման կկատարվի։ Գնաճանիկս, մոտեցիր, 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 այս մեկ չան։ Բալես, բացի, ավտան եկավ, բալես, բացի բերանըդ, ու մեզ ասում են, ավտան եկավ, բացի, բալես, ու դրանից հետո մենք բացում ենք բեր բերանը, հենց որ երբ որ մենք չենք ուզում ուտել, մեզ ասում են բոբո ջաջանքը կկտանի, իսկ ճավելի բանով ասա, բոբո ջաջանքը կկտանի, տոնդեղ վաղ չապող, վաղ վրնով, արա, այս երեխա լինել ու լաղ չապող։ Վայրի։ Վայրի։ Հել չեն կարա։ Ստեղ։
Որտե՞ս դու իրան, ի՞նչ կասես։ Կփաթաթվեմ, կփաչեմ, ես իրան կասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում, քո դերերը, ես իրան հարցեր կտամ, ինքինց։ Դեհելու դու։ Այո, իրան բայց իրապես այդ երեխո հետ է, թե այդ երեխո հետ չէ։ Դե բայց ճիշտ էլ ասում է, այդ երեխո հետ է։ Իսկ ո՞ն։ Ո՞նք է։ Դա։ Բարև ձեզ։ Ոայ։ Ես եմ զուտ ասել, ո՞վ կարողա։ Չեսնը։ Քո ծավալը։ Ես չլաշ գիրայ մարդ։ Հայոց ջերմ։ Ես չեմ լացում, ես ատում եք եմ ինձ եմ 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 լացում։ Ես կամ նախագծին նամակներ գրող երեխաները շատ-շատ են։ Նամակներում երեխաների ցանկություններն ու երազանքներն են։ Եվ մենք նամակների հեղինակներին հրավիրում ենք հեռուստաընկերություն, որտեղ եւ ընտրվում է այն երեխան, ով ունի առավել լավ խոսք, տրամաբանություն, ինչու որովհետեւ գիտեք, ամբողջ հաղորդումը կառուցվում է երեխաների խոսքի վրա։ Եվ մի օր էլ ստացա մի նամակ, որն անկեղծ ինձ եւ շատ զարմացրեց եւ շատ հուզեց։ Նամակի հեղինակը Շիրակի մարզի Արթիկ քաղաքում բնակվող 9 տարեկան Տաթևն էր։ Տաթևն իր նամակում գրել էր. «Ուշադրություն. Երազում եմ հանդիպել այն աղջկան, ով ստեղծել է ես կամ հաղորդումը»։ Այդ օրվանից մոտավորապես 1 տարի է անցել, ես եւ Տաթևը դեռ չենք հանդիպել։ Բայց այսօր նա Երևանում է, նրան ասել են, որ պետք է գաս Երևան հարցազրույցի, որի արդյունքում էլ պարս կլինի, կհանդիպես Ջավահիրին, թե ոչ։ Հիմա խնդրելու եմ լուր նստեք, Տաթևի աչքերը փակ բերելու են դահլիճ, որպեսզի նա ձայները լսելով գլխի չընկնի ինչ է լինելու։ Ես գիտես։ Օհ։ Հա, դյարի։ Այսօր մեր ամանորյա միջոցառումն է, եւ քեզ հատուկ հրավիրել ենք, որ նախ մենք ծանոթանանք, հետո էլ դու անպայման մասնակցես այս միջոցառմանը։ Ապրես որ եկելես։ Գնա։ Դե մի հատ ասա, ինչի ես նամակ գրել, ինչի էիր ուզում ինձ տեսնել, չգիտեմ։ Հետե մտածել էի, թե դու ինչքան կարող ես բարի լինել, որ այդքան երեխաների համար այդքան բան անես։ Ապրես։ Շատ սիրելի Տիկին Ռոզա Ծառուկյան,
Հաղորդման գոյության 6 տարիների ընթացքում դուք ձեր վերաբերմունքով եղել եք եսկամին մասնակից փոքրիկների կողքին, իրականացրել նրանց թեկուս ամենահեռու թվացող երազանքները։ Եվ այստեղ նստած փոքրիկները կփաստեն, որ հատկապես իրենց համար ուրախալի է, երբ իրենք նվերներ են ստանում իրենց սիրելի Ռոզա տատիկից։ Խոսել Ծառուկյան գերդաստանի մասին նշանակում է խոսել բարեգործությունից, մարդասիրությունից եւ այն հարյուրավոր նամակները, որ ուղղվում է Տիկին Ռոզա ձեզ, պարոն Գագիկ Ծառուկյանին, երբեք անպատասխան չմնացին, եւ դուք ուղղակի երջանիկ մարդ եք, որ ծնել եք այդպիսի զավակ, որի կարիքը բոլորը ունեն։ Շնորհակալություն ձեզ։ Ես կամ նախագծի անունից ցանկանում եմ այս գիրքը նվիրել ձեր ընտանիքին։ Գրքի էջերը թերթելիս այնտեղ կտեսնեք այս 6 տարիների ամենահուզիչ եւ տպավորիչ պահերը։ Լուսանկարներից ձեզ կժպտան փոքրիկներ, ովքեր հենց ձեր շնորհիվ վերագտան իրենց ժպիտները եւ հավատացին, որ երազանքներն իրականանում են։ Բարի օր, բարի մարդիկ, օրը իսկապես բարի, ուզում եմ ծափահարություններով բոլորս նստած ողջունենք այն բալիկներին, ում հետ եւս մեկ անգամ հանդիպելը մեծագույն հաճույք է ու մեծագույն հպարտություն։ Գոյություն ունեն հեռուստանախագծեր, գոյություն ունի հեռուստատեսություն ու առանձին այդ ամեն ինչի մեջ կղզիացած գոյություն ունի Եսկամը, որովհետեւ կփաստեն ու կհավաստեն իմ ընկերները, որ սա միանշանակ ընդունվող այո է։ Ամբողջ ընթացքում, երբ հետևում ես, դու ասում ես, տեսնես մի օր մի բալիկ երազանք կպահի, այդ ամենի համար ջավար իսկապես շնորհակալ ենք ձեզ, Ռոզա տատիկ ջան, ինչպես միշտ բարի գործերով, միշտ աչքի ընկնող ձեր ընտանիքը, շնորհակալություն, տեսա է, հեքիաթով եք զբաղված, որի յուրաքանչյուր վարկյանը օգնում է ոչ թե այդ երեխեքին միայն, այլ մեզ արտիստներին, ում կյանքը բաղկացած է շատ տարբեր վայրի վերումներից։ Շնորհակալություններս ձեզ։ Ամենակարևորը, այդ աչքերի արտահայտությունը իսկապես մխրճվում է մարդու գիտակցության մեջ։ Անցկացրած օրը երբևէ չես կարող շփոթել կամ երբևէ չես կարող ջնջել քո ուղեղից, որովհետև այդ հատվածը ամբողջ կյանքում մնում է որպես շատ լավ հուշ, ու շատ, դու ինքդ բարիանում ես, դու ինքդ քեզնից մի քանի անգամ լավն ես դառնում հենց Եսկամի նկարահանման վերջի հատվածից, դու մոլորված ու արժեհամակարգդ փշրված նորից սարքելու միտումով գնում ես տուն։ Կեցեք, իսկապես սա հերուստա ծրագիր չի, սա ինչ-որ գեղեցիկ հեքիաթ է առաջին հերթին մեզ համար, ում դուք ընդգրկում եք։ Սիրով ուզում եմ նաև հյուրերի բաժինը մեկնարկի, քանի որ հյուրերից շատերը արտիստ են, այսօր մենք կվայելենք նրանց կատարումները, ու սկսենք թե երևի ամենանվիրական զգացողությունից, դա մայր զգացողությունն է։ Բալիկներ ջան, հատուկ ձեզ համար այսօր շատ գեղեցիկ երգեր են հնչելու, ու մեկնարկը թող տրվի մեր չքնախ ու քնքշաձայն Սոնա Ռուբենյանով ու իր գեղեցկագույն մայրիկ երգով, համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Նախ ուզում եմ ողջունել բոլորիդ։ Դուք շատ մեծ գործ եք անում, եւ եթե կարողանում ենք մենք բոլորս միասին կատարել մեկ երեխայի երազանք, դա արդեն կարծում եմ, որ շատ մեծ բան է։ Գողքիստ, բարության միտի է սերկ,
Շատ խորին հարգանքներ, սիրելի փոքրիկներ, սիրելի ընկերներ, բարեկամներ, սիրելի բարի մարդիկ։ Նախագծին մասնակցել եմ անցած տարի ու ուզում եմ մի փոքր կիսվել ձեռքբերմամբ մեր։ Լևոնը, այն գեղեցիկ մանչուկը, որ հանդիպել էր ինձ, արդեն դարձել է Հայաստանի ծանրամարտի հավաքականի խորհրդանիշը։ Եվ ամենակարևոր ձեռքբերումը, մենք մի 4-5 օր առաջ մի միջոցառման էինք եւ Լևոնը ինքնուրույն քայլելով եկավ ինձ մոտ։ Եթե հիշում եք, ինքը սայլակին էր գանված ու չէր քայլում, հիմա ինքնուրույն քայլելով խթան հանդիսացավ ու վարժասարքերն էլ օգնեցին։ Կարճ ասած, հեքիաթը դառնում է իրականություն, երբ կասեր ու ասու օրհնություն։ Դրա համար բոլորիդ շնորհակալ եմ, Տիկին Ռոզա, Ջավայիր ջան, խոնարհվում եմ, շնորհակալություն։ Կեցեք, որ բարություն եք սփռում ու այս պատանիներին ու աղջիկներին, փոքրիկներին, թեկուս մեկ ակնթարթ ժպտալ եք տալիս, աչքերը վառվռում են, փայլփլում են, մենք էլ ակամայից հուզվում ենք, որտեվ այո, ապառաշ պիտի լինես այս գեղեցիկին դիմանալու ու չհուզվելու համար։ Աստված օրհնի ձեր բոլոր բարի գործերը։ Եվ ձեզ համար էլ հիմա շատ բարի ու շատ գեղեցիկ արփին կերքի։ Ամեն անգամ այդ հաղորդումը դիտելիս, իսկապես բոլորիս մտքով էլ անցել է, տեսնես կգա մի օր, որ ինչ որ մեկը իմ անունը տա եւ իսկապես մենք հասկանանք, որ ինչ որ մեկին պետք ենք եւ կարող ենք ինչ որ մեկի երազանքը իրականացնել։ Եվ այս դեպքում Աննան է իմ կողքին կանգնած, ես շատ ուրախ եմ, որ նա ինձ է ընտրել եւ ես էլ իրեն կարող եմ ասել եւ ողջունում եմ բոլոր երեխաներին, եկեք բարձր ծափ արենք նրանց բոլորին։ Make
Շատ շնորհակալություն բոլորիդ այս ժամանց։ Հարգելի Տիկին Ծաղուկյան, հարգելի ներկաներ, շատ սիրելի եւ հարգելի փոքրիկներ, բալիկներ, իրոք այս հաղորդումը եւ այս միջոցառումը իր մեջ շատ խիտ զգացմունքներ է պարունակում, բայց ամենակարևորը առաքելությունն է եւ գաղափարն է, որ ներդրված է ես կամ հաղորդման մեջ, դա բարությունն է, բարություն առ կյանք, այլ բարի գործեր դեպի կողքինը։ Ես այս չափազանց կարևոր եւ պատասխանատու առաքելության մեջ իրոք ուզում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Տիկին Ծառուկյանին, առհասարակ Ծառուկյանների ընտանիքին, մեր բոլոր հոգևորականներին, հաղորդման կազմակերպչին Ջավայր Եղիկյանին, բոլոր այն մարդկանց, ովքեր ընտրված են նաև այս փոքրիկ գեղեցիկ հրեշտակների կողմից։ Ամենակարևոր պատգամներից մեկը մեր մեծն Հովհաննես Թումանյանն է ասել, մարդ մնալու առաքելությունն է։ Այո, այս հաղորդման մեջ կա այդ առաքելությունը, այդ հիմքը դրված է, այդ աշխատանքները իրականացվում են։ Ինչպես հայտնի խոսքն է ասում, խավար գորալու փոխարեն կարելի է մեկ մոմ վառել։ Շնորհակալություն։ Ողջույն բոլորին, ողջունում եմ Տիկին Ծառուկյան, Ջավահիր, խորապես շնորհակալ եմ ձեզ, այսպիսի երազանքներ, որոնք իրականացնում են այս փոքրիկների համար, շատ քչերն են կարողանում իրագործել։ Շնորհակալ եմ, շատ չեմ կարա խոսամ, որտեղ շատ բաներ կարամ ասեմ, ուղղակի հիմա փոքրիկներին բոլորին հրավիրում եմ պարելու։ Ախր պարկելը գնում, կարում ու վերոզում, ախր պարկելը գնում,
Ինք Արմենի համար մեծ պատիվ է եղել, որ մասնակցել ենք այս հաղորդաշարին։ Կոնկրետ իմ համար անակնկալ է եղել հրավերը, որովհետև ինձ չեմ համարում այն մարդը, որ կարա ինչ-որ մեկը ցանկանա իմ հետ ժամանակ անցկացնի, բայց մեծ պատիվ էր անկեղծ։ Վայելել եմ այդ ամեն ռոպեն ու ոնց որ Ավետն ասեց, թվացյալ է երեխեքի համար, բայց մեր համար էլ է, որովհետև լրի վերափոխվում ենք, մի հատ ուրիշ ապրումների մեջ ենք ընկնում։ Ու սիրով ներկայացնելու մի մարդու, որը կշարունակի, հա, այս մեր միջոցառումը, մի հատ ֆանտաստիկ տղայա, իր յուրահատուկ տեսակով Արկադի Դումիկյան, բարձր ծափարենք, դիմավորենք համով, հավեսով ջիգարով։ Բարի երեկո բոլորին, շատ շնորհակալ եմ։ Ջավայր ջան, շնորհակալություն, որ ինձ էլ եք տվել այդ հնարավորությունը, որ ես կարնամ ինչ-որ մի քիչ, որ տենամ, որ ես էլ կարում եմ ուրախացնեմ ինչ-որ մի մարդ։ Շնորհակալություն բոլորից ձեզ, շատ շնորհակալ եմ, որ օգնում եք, դուք միշտ եք այդ անում, բայց մենք մի անգամ ենք արել ու մենք շատ պարտ ենք ու ուրախ ենք, որ մենք էլ կարողացանք այդ անել։ Շնորհակալություն ձեզ։ Ես էլ իմ ընկերներս են, արդեն 3 աղբներ են, ուզում եմ, որ բոլոր երեխին լավ իրենք պարապարակ եւ պարենք։ Թե կուզեն սիրտս հանեմ տամ, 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 գլասի։ Արևես թե լուսին, եկ լինեք միասին, սիրահար իմ սրտի դերը դարձին, հեռանան իմ որձին։ Արևես թե լուսին, եկ լինեք միասին, սիրահար իմ սրտի դերը դարձին, հեռանան իմ որձին։ Աննման է սիրում իմ յարը, մարդից կնկուշան ուշմ է կուճարը, աշխարը ինձ համար դրախտ է սիրելիս, միայն թե դու ասա սիրում եմ սիրելիս։ Աննման է սիրում իմ յարը, մարդից կնկուշան ուշմ է կուճարը, աշխարը ինձ համար դրախտ է սիրելիս, միայն թե դու ասա սիրում եմ սիրելիս։
Ջավարյան, քո նախաձեռնությանը, քո չարչարանքներին ասեմ, որ աբաշխարանք։ Ռոզա Մայրիկ ջան, ես ընդունում եմ որպես մայր հասկացողություն, մայր իրական աշխար, որը ապրում է հայ մարդը։ Ոնց կակ այդպես եղեք, այդպես մնացեք, այդպես շարունակեք, ու Աստված թող այնքան ուժ ու կարողություն համբերություն տա, որ կարողանաք միշտ այս երեխաների առաջին հերթին ասեմ, միջավայրից անպակաս, մեկ էլ մնացած, մենք մեծերս, եթե մեծ ենք, մնանք մեծ, իմաստուն արարքներով կամ իմաստուն գործունեությամբ միշտ կարողանանք փոքրիկներին առաջնորդենք։ Քրիստոսն ասում էր, ով էս երեխաներին չի ընդունում ինձ, ասեն գալիք, թե մեր բոլորիս նոր տարին էլ Սուրբ Տնուն էլ շնորհավոր լինի։ Koşik, koşik, vurup popik et otik nere elçemetim.
Koshik, koshik, akhir me pogli ke toti ke nerina har kabore. Koshik, koshik, vori me pogli ke toti ke nere echemete. Koshik, koshik. Chaseti kharovetiri yar mekene yar mekene kangnar arda zung tapetiri yar mekene tekhuremene yar mekene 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 tekhuremene Chedetire sis pametiri yar mekene yar mekene zorov khayda rakshinetiri yar mekene te khuremene yar mekene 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 te khuremene Digis terxet chunis yar mekene yar mekene var incese tu gelesiz yar mekene te khuremene yar mekene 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 te khuremene Ցավոք, շատ ցավոք երկել չգիտեմ, մեծ հաճույքով կերկեի։ Ցավոք այդքան լավ վարել միջոցառում ու աղորդում, ինչպես կան այստեղ շատ հարգարժան մարդիկ, ովքեր շատ լավ պատվով է տանում են, չեմ կարող։ Ես միայն կուզեմ շնորհակալություն հայտնել Ծառուկյան ընտանիքին այս նախաձեռնության համար, որը երկար տարիներ կա։ Ես սենց նայում էի ու միշտ մտածում էի, ասում էի, այն հայկական տարբերակ կա, չէ՞, միշտ ասում են, բա եթե ես անեի այս հաղորդումը, ու հասկացա մի բան, որ հեռուստաընկերությունն էլ աներ այս հաղորդումը, ջավահիրի նման լավ չէր անի։ Փառք ու պատիվ քեզ ջավահիր, փառք ու պատիվ ձեզ Տիկին Ծառուկյան։ Ես ուզում եմ ուղղակի, քանի որ ես ունեմ երկու որդի, մեկը 6 տարեկան, մեկը 5 տարեկան, ու իրանք բոլորը նույն կերպ են ծիծաղում, բոլոր երեխաները նույն կերպ են չարություն անում, նույն կերպ են կռիվ անում։ Ես ուզում եմ ուղղակի բոլորս բաժակներս լցնենք եւ խմենք Հայաստանի բոլոր երեխաների կենացը։ Թող իրենք լինեն առողջ, թող իրենք չտեսնեն ոչ մի պատերազմ, ոչ մի ցնցում եւ կերտեն մեր ապագան։ Շնորհակալություն կրկին ձեզ։ Նախ ուզում եմ իմ խոնարհումն ու հարգանքը բերել մեր մեծ մայրիկին Տիկին Ռոզա Ծառուկյանին։ Եվ քեզ սիրելիս, որ կարողացաք այսպիսի աներևակայելի գեղեցիկ ծրագիր իրագործել։ Թող Աստծու տիեզերական բարությունից մեկական կաթիլ իջնի ամեն մարդու սրտի մեջ, որ պետք է ապրել անանձնական սիրով, պետք է ապրել կողքինի հոգսը տեսնելով, ձեռք մեկնելով նրան։ Ես Դավիթին գտա եւ շատ սիրեցի, անսահման շատ, եւ մենք այսօրվա համար պատրաստել ենք մի գեղեցիկ երգ, որ մենք երկուսով կերկենք ձեզ համար։ Չմնում ճամփի տարվեմ բրծնեմ Նազմիանի արի կարոտը սաղնեմ
արցունքը աչքերիս միթե չես տեսնում, կանչելս Անուշյար միթե չես լսում, առանց քեզ իմ հոգու հավքը չի խոսում, դե արի նազովարի սիրտսը կանչում, առանց քեզ իմ հոգու հավքը չի խոսում, դե արի նազովարի սիրտսը կանչում. Յարքո սիրուց գանա նման բացվել եմ, բլբուլի պես կոպաշերից խոցվել եմ, սիրունի կան լացել ուզեմ լծվել եմ, Նազմիանի արի կարոտը սարվել, սիրունի կան լացել ուզեմ լծվել եմ, Նազմիանի արի կարոտը սարվել. Իդեպ Դավիթը երազում է դառնալ երգիչ, կարծեմ բոլորդ վստահորեն պիտի հավատաք, որ առաջին քայլերը արված է։ Նայում էի բոլորի աչքերին և մտածում էի, որ իրականում մեզանում բարի մարդիկ շատ ավելի շատ են, քան չար մարդիկ, բայց ոչ բոլորին է կյանքի ընթացքում առիթ ընձեռնվում կամ հնարավորություն տրվում, որպեսզի նրանք կարողանան սփռել այդ բարությունը։ Եվ այս հաղորդաշարը ինձ համար նաև առանձնանում է դրանով, որովհետև տալիս է մարդկանց հնարավորություն բացահայտելու, որ դու էլ կարող ես բարություն սփռել և կարող ես երջանիկ վարկյաններ, օպեներ պարգևել ինչ-որ մեկին։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ, որ այսօր բոլորս այստեղ ենք և ունենք այս հնարավորությունը ասելու մեկս մյուսին, ինչ լավ է, որ դու ժպտում ես։ Ես կարծում եմ, մենք նաև շատ թանկ րոպեներ ենք պարգևում մարդկանց, որովհետև երբ դու կարողանում ես անել այնպես, որ դիմացինդ ժպտա, դա մեծ ցագույն հաճույք է։ See?
Ողջույն սիրելի հյուրեր, սիրելի երեխաներ, ուզում եմ կրկին անգամ շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի ջավահիրին, եկեք շատ բարձր ծափարենք, հատուկ շնորհակալություն մեր շատ սիրելի տիկին Ռոզա Ծառուկյանին ամեն տարի այսպիսի գեղեցիկ երեկո կազմակերպելու համար. Ես կմաղթեմ, որ 2020 թվականից մեր բոլոր երեխաները թող միայն ու միայն ժպտան։ Հիմա մի գեղեցիկ երգ եմ երգում, մեր երեխաների հետ միասին մենք պետք է պարենք և ուրախանանք, գնացինք։ Voshe sire, voshe pare, urachem yes. Hever aras ternum yes, tershuni pes. Im tagane ashareke, ashanim ne. Yekei tesekim balike, in sirune. Esich lavura, im pokrit tga. Tafik nere, tushik nere, tishkan kaxera. Ապրեն մեր բալիկները, ծափարենք բալիկներին։ Գովեստի խոսքեր անսպար կարող ենք ասել, որովհետև խոսքը գնում է մի գործի մասին, որը կոչվում է բարություն։ Իսկ երբ մենք բարի գործ ենք անում և անում ենք դա անշահախնդիր, դա իսկապես Գովեստի արժանի է։ Շատ հնչեց այսօր Ծառուկյանների ընտանիքի անունը, եւս մեկ անգամ ուզում եմ հնչեցնենք, որովհետեւ առասարակ երբ խոսում ենք բարեգործության մասին, անպայման Ծառուկյաններին առաջինը հիշում ենք, գեցեք բոլորը, ձեր ամբողջ ընտանիքի հետ միասին, Ջավայիր, սիրում ենք քեզ ու քո ամբողջ թիմին, այնքան լավն եք դուք, աղջիկներ, շատ լավն եք բոլորը, տղերքը, օպերատորները, բոլորը, ուրախ ենք, որ կա այս հաղորդումը, ուրախ ենք, որ մենք էլ Արտուրի հետ միասին ունեցանք հնարավորություն մասը լինելու այս հաղորդման։ Շնորհակալ ենք, որ կաք բոլորդ։ Կամ մի աղջիկ անչապարի, ում սիրում եմ երևի, աղջուկներով ինձ այրում է, ինչպես սողը արևի, ամեն օր նույն ճանապարհին հանդիպում ենք ու էլի, ինձ նայում ու
Ովքեր դիտում են հիմա այս հրաշալի հաղորդումը, ես ուզում եմ, որ յուրաքանչյուրս մտածի, որ իր գենսաբանական երեխան չէ, որ միայն իր երեխան է, այլ ամբողջ Հայաստանում և ընդհանրապես ինչքան հայ երեխա կա, յուրաքանչյուրիս հոգատարության և ուշադրության գարիք ունենք. Պետք է անպայման հիշենք, որ կա Ծառուկյան ընտանիք, կա Ռոզա Ծառուկյան, դիկին Ռոզա Ծառուկյանը միշտ մտածել է ինչպես անել, որ յուրաքանչյուր երեխա կարիքավոր չլինի, յուրաքանչյուր երեխա առողջ լինի, կեցեք, շնորհավորում եմ ձեզ, գալիք Նոր տարվա և Սուրբ Ծնունդի արթիվ, իսկ ես կամի համար, ես Ջավահիր ջան, գեցես դու, որտև իսկապես մեր դերշահի օրնությամբ քո այս նախաձեռնությունը ֆանտաստիկա ուղակի, ազնիվ և մաքուր և սիրով է արվում, դրա համար հարադև թող լինի, շնորհավորում եմ։ Nani na na na, are
երկրները զինգը խաղան անինանանա եկավ գայնա վեր գարմնին անինանանա ոսկե գնդերներ անդուջին անինանանա Մենոսկի նանի նանանա գգամ բերեմ մորը խոսկի նանի նանանա գնա գնա մորը տեսա նանի նանանա ընձիանի կզի պեսա նանի նանանա անանի նանի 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 նանանա ճանանի նանի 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 նանանա Nazakhchik nazakhchik nazmiani de yeli yeli khaga nazakhchik nazakhchik nazmiani de yeli yeli khaga mazeret mazeret dir baduhanu yeli yeli khaga mazeret mazeret dir baduhanu yeli yeli khaga Nazakhchik nazakhchik nazmiani de yeli yeli khaga nazakhchik nazakhchik nazmiani de yeli yeli khaga ogere togere handurmezi du gurnaz gurnaz khaga ogere togere handurmezi du gurnaz gurnaz khaga Sar sar te sa dog dog ma dog ma germak bulbok yerde sa zincir dudam çavurma saren buker yutakçik dog dog ma dog ma yuhti gokos ne lastik zincir dudam çavurma dog dog ma dog ma dog dog ma dog ma dog dog ma dog ma zincir dudam çavurma Գրագե մարել դոդ դոդնա դոգուրմա յարին ջուվա բե մարել զինջիլ դուդան չալուրմա ցավի կունեմ դերինա դոդ դոդուրմա դոգուրմա իմ յարը ձերգերինա զինջիլ դուդան չալուրմա դոդ դոդուրմա դոգուրմա դոդ դոդուրմա դոգուրմա դոդ դոդուրմա դոգուրմա զինջիլ դուդան չալուրմա Ագին ջուտամ ոչ դոդ դոդուրմա դոդուրմա մեկներ պսիկ մեկը ջոջ զինջիլ ուզամ ճանուրմա ցարի ցավի գնուշա դոդ դոդուրմա դոդուրմա սրտով սիրած մանուշա զինջիլ գուդամ ճանուրմա դոդ դոդուրմա դոդուրմա դոդ դոդուրմա դոդուրմա դոդ դոդուրմա դոդուրմա զինջիլ գուդամ ճանուրմա դոդ դոդուրմա դոդուրմա դոդ դոդուրմա դոդուրմա
Ողջունում եմ բոլորիդ, սիրելի փոքրիկներ, հյուրեր եւ մեր շատ սիրելի տիկին Ռոզա Ծառուկյան. 1-2 տարի առաջ ես մեր սիրելի փոքրիկ Սուրենի երազանքը փորձեցի իրականացնել այս հրաշալի հաղորդման շրջանակներում. Այդ ժամանակ ինձ բախտ վիճակվեց լինել Եսկամի այս հրաշալի թիմի անդամներից մեկը. Շնորհակալ եմ լինելու համար մեր փոքրիկների կողքին տիկին Ծառուկյան. Աստված օրհնի ձեր տունը, Աստված ձեզ առողջություն տա եւ միշտ լինեք այս փոքրիկների եւ այն մարդկանց կողքին, ովքեր ունեն այս պահին օգնության կարիք։ Շնորհակալություն, շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին։ Շնորհակալություն։ Բարերեկո սիրելիներ, ես շատ ուրախ եմ ես գեղեցիկ հաղորդաշարին Ջավայր ջան մասնակցել եմ, ու մեր հաղորդաշարը շատ լավ էր ստացվել, ամբողջ աշխարից լավ արձագանքներ ստացանք, մեր ընտանիքն էլ միշտ փորձել է իմ հայրիկից գալիս է մեզ օգնենք բարի գործով, օգնենք մեր բալիկներին, աշխարին, ովքեր ունեն կարիք, ի սրտե անում ենք ձեզ հետ միասին այս բարի գործը։ Բալիկներ ջան, ես կամ ամբողջ աշխարում ձեզ շատ-շատ սիրողներ կան, իմացեք, դուք մենակ չեք, պատրաստենք ուրախանալ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել տիկին Ռոզային, ուզում շնորհակալություն հայտնել Ջավայր ջան քեզ, այս նախագծի հեղինակին, Աստված օրհնի ձեզ այս աստվանվեր գործի համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր մասնակցել են այս նախագծին եւ իրենց աջակցություն են ունեցել, իրենց բարի գործն են արել։ Եվ ես Աստծո շնորհակալ եմ, որ
Ադամանդիպես մաքուր սենց լավ ընկեր ունեմ Արմեն, որի հետ ծանոթանալուց, շփվելուց հասկացա, որ աշխարհում բարին կա, կմնա ու բարին հաղթելու է։ Ես ուզում եմ բոլոր երեխաներին ցանկանալ, թող իրականանան նրանց բոլոր երազանքները։ Լուսավոր ու ջերմ խոսքեր, ուզում եմ իմանաս, որ իմ սիրուց խնդանաս, կյանքը կարճ է իմացիր, ամեն ինչ թող երդացիր, չեմ կարող քեզ ասել, այս խոսքերը կարևոր, հենց այսօր ես կասեմ, երազել եմ ամենօր, ադամանդիպես փայլուշող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, իմ հոգում դեռ կան հույսեր, սնված երազներ, ուզում եմ իմանաս, իմ մեծ սիրուց դիանաս, անգին քարնեց իմ միակ, լուսավոր այրող կրակ, սիրտին բացերս տես, ես չեմ կարող առանց քեզ, հենց այսօր քեզ կասեմ, երազել եմ ամենօր, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, ադամանդի պես փայլ ու շող ունես, մոտենալ եմ ուզում քեզ, ինչ էլ որ լինի ուր էլ դու լինես, սեր իմ հասնելու եմ քեզ, Ջավահիր ջան, շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ, որ ես կամ նախագծի առաջին հաղորդումը, վստահեցիր ինձ եւ առաջին մասնակիցը եղա հենց ես։ Շնորհակալ եմ անչափ այս ամեն տարի կազմակերպվող այս հրաշք երեկոյի համար, որ ներկա եմ գտնվում։ Իսկ հիմա փոքրիկները ձեզ բոլորի հրավիրում եմ պարելու։ Երկար, երկար, քեզ եմ սպասում։
մասնակիցներ, իմ լավ բարեկամներ, ցանկանում եմ ես շնորհավորանքի խոսք ասել եւ իմ խորին երախտագիտությունը հայտնել մեր հանրապետության մշակույթի այն գործիչներին, մեր դերասաններին, երգիչներին, թատերագետներին, որ ես կամ ծրագրին իրենք թե ութիկունք են դարել, շատերը կարող են ցանկանալ, շատերը կարող են ցանկություն հայտնել, բայց արձագանք չգտնել։ Ես որ նայում եմ ես կամ ծրագրի հաղորդումը եւ տեսնում եմ ինչ ոգևորությամբ, ինչ ջերմությամբ են ընդունում մեր դերասանները, մեր երգիչները, մեր մշակույթի գործիչները, ես ուղղակի սիրտս լցվում է ուրախության, որ մեր հայրենիքում, մեր երկրում կան մարդիկ, որոնք ազնիվ են եւ ազնիվ գործի շարունակողներն են։ Իմ անունը շատ է շարվում, որ ես բարեգործություն անում եմ, դա բնականաբար անում եմ, արել եմ ու պիտի անեմ, բայց այս ծրագրի հիմնական մեղավորները եղել է Ջավահիր Եղիկյանը եւ Գագիկ Ծառուկյանը, ես տեղյակ չեմ եղել։ Ջավահիրը դիմել է Գագիկ Ծառուկյանին, ներկայացրել է իր ծրագիրը, որ այսպեսի ծրագիր կա պարոն Ծառուկյան, Ծառուկյան ընդունել է շատ սիրով ջերմագին օրեն եւ կոչել է իր մոր անունով։ Այդ գաղտնիքը ես այսօր պիտի բացեմ։ Թող Աստված բոլորին երկարակեցություն տա, առողջություն տա, խաղաղ աշխատանք, բարեկեցի կյանք, եւ ես Աստծուց միայն մի խնդրանք ունեմ. Բոլորիդ երջանկություն, բոլորիդ շնորհակալություն։ Ինչ սրտով դուք այդ ծրագրին օգնում եք, Աստված հազարապատիկը ձեր ընտանիքներին փոխհատուցի։ Շնորհակալություն եմ հայտնում, բարի տարի, երջանկության, աննախադեպ երջանկության տարի 2020 թիվը թող լինի բոլորիս համար։ Խորին շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Thank you.
տիկին Ռոզա Ծառուկյան, մեր շատ սիրելի հանրային դեմքեր եւ իհարկե աշխարհի ամենաուժեղ եւ խելացի երեխաներ։ Աստծո զորությամբ եւ օրհնությամբ ես կամ նախագիծը շարունակելու է իր բարի գործունեությունը եւ ես ցանկացնելու է այն երեխաներին, ովքեր հատկապես ունեն մեր աջակցության եւ ուշադրության կարիքը։ Ես կամի ստեղծագործական խումբը անում է ամեն բան, որ հերոստա ոլորտում ունենանք իսկապես ամենասպասված նախագիծը։ Չկրկնվող հուզիշ սցենար, լավ մշակված ստեղծագործական ռեժիսորական լուծումներ, մարակրկիտ մոնտաժ եւ ճիշտ նկարահանումներ։ Ահա, ես կամա։ Եվ խնդրում եմ, եկեք ծափահարենք ես կամի նկարահանող եւ ստեղծագործական թիմին, ադմինիստրատորներ Աստղիկին եւ Ժենիային, բրավո Ժենի, մոնտաժող Տիգրանին, օպերատորներին ավելի բարձր, որովհետեւ նրանք այսօր նորից աշխատանքի մեջ են։ Ուզում եմ ծափահարենք ժեստերի լեզվի թարգմանչուի Նախշունին, ում շնորհիվ մենք դարձանք հասանելի նաեւ Խուլու համար հասարակության համար։ Տիկտիկագործ Ծովինարին եկեք ծափահարենք, որովհետև նա ստեղծեց ես կամի խորհրդանիշ հանդիսացող հրեշտակներին, մեր վարորդին Էդգարին, ում շնորհիվ մենք անվտանգ երթևեկում ենք։ Եվ իհարկե բոլորի կողմից անչափ սիրելի Տեր Շահե Քահանա Հայրապետյանին։ Եկեք չմոռանանք մեր կողմից կանգնած հեղինակը, սցենարիստը, ռեժիսորը, պրոդյուսերը, մի խոսքով սերը, Եղիկյան Ջավայիթ։ Եվ հիմա պիտի խնդրեմ, որ բոլոր փոքիկները մոտենան ինձ։ Բոլորը եկեք, եկեք։ Համեցեք իմ ձագուկներ, որովհետև մենք ամեն բան անում ենք օր ու գիշեր աշխատելով, ոչինչ չեն խնայում, որ ամեն մի երեխա հավատա, որ երազանքները անպայման իրականանում են։ Հավատում ենք, չէ՞, երազանքները իրականանում են։ Բարո։